Այսօր գուցե այլ բանի մասին խոսեինք, եթե փետրվարի 4-ը չնշանավորվեր մի կարևոր իրադարձությամբ։ Հենց այդ իրադարձության շնորհիվ է, որ դուք այս պահին դիտում եք մեզ։ 2004 թվականին այս օրը իր գործունեությունը սկսեց Facebook սոցիալական ցանցը։ Այդ պահի դրությամբ լինելով քիչ ճանաչված ու սահմանափակ թվով օգտատերերի համար նախատեսված ցանց, այն կարողացավ կարճ ժամանակահատվածում հետաքրքրել ու գրանցվելու ցանկություն առաջացնել մարդկանց մոտ։ Իսկ 2016 թվականի հուլիսի դրությամբ նրա լսարանի թիվը հասել է 1.71 միլիարդ մարդ, զիջելով միայն Google որոնողական համակարգին։ Հետաքրքիր է, որ 2010 թվականին Facebook այցելողների թիվը գերազանցել է Google այցելողների։ Facebook-ում ասեմ, էլի ընդհանրապես ոչ մեկը վիճակագրությունը չի ուսումնասիրում։ Իրականում ես շատ եմ պատտում Ղարաբաղով, ասեմ էլի, երիտասարդության ճնշող մեծամասնությունը գրանցված է տարբեր սոցիալական հարթակներում։ Առաջի հերթին շրջաններում հիմնականում ադնակվասնիկներն օգտագործում, Ստեփանակերտում եւ մյուս քաղաքներում Facebook-ն է արդեն նախընտրելի է։ Աշխարհի բոլոր ծայրերից մարդիկ ամեն օր մտնում են Facebook, կիսվում լուսանկարներով, գաղափարներով ու խոհերով, փնտրում ու գտնում են համակիրներ, կազմակերպում միջոցառումներ, նշում դիտած ֆիլմերն ու կարդացած գրքերը։ Նրանք նշում են նաեւ բոլոր վայրերը, որ այցելել են, մարդկանց ում հետ այցելել են ու տրամադրությունը, որով այցելել են։ Արցախում եւս տարածված է Facebook համանյա։ Մեզանից շատերը իրենց կյանքն այլևս չեն պատկերացնում առանց Facebook տասնյակ անգամ մտնելու ու ցանցից թարմ նորություններ ստանալու process-ին։ Facebook-ը իրոք շատ ժամանակ է ինձանից ստանում, հատկապես իմ գիշերվա ժամերը, որ ես պիտի քնեմ, շատ եմ անցկացնում Facebook-ում, բայց ոչ թե ուղղակի խոսելու, զրուցելու համար, այլ նաև ինչպես ասացի, Facebook-ը օգնում է նաև աշխատանքներ տանել։ Ճիշտը ասեմ, ես չեմ պատկերացնում այդ աշխատանքի ծավալը առանց Facebook-ի։ Ուրիշ ոչ մի մեթոդով, ոչ մի ձևով, այդպիսի արագ կերպով մենք չենք կարող աշխատել, ինչպիսին ներդարձնում էր աշխատանքը հենց Facebook-ը։ Օրական չափից շատ եմ լինում Facebook-ում, որովհետև ամբողջ օրը փորձում եմ նորություններ իմանալ եւ այլն, բայց բացի դրանից լինում են օրեր, որ շատ քիչ եմ օգտվում, դասերի ծանրաբեռնվածության պատճառով եւ այլն, եւ փորձում եմ քիչ օգտվել, բայց չի ստացվում, որովհետեւ ամբողջ օրը ցանկանում եմ ինչ-որ նոր բան իմանալ, ինչ-որ նոր բան սովորել։ Առաջին հերթին օգնում է զարգացնել աշխարհայացը եւ իմանալ թե ինչ է կատարվում արտասահմանում եւ չմնալ միայն մեր քաղաքում եւ փորձում եմ մտովի գնալ ուրիշ վայրեր եւ իմանալ ավելին այդ վայրերի եւ ամեն ինչի մասին։ Ես կասեի, որ մեր օրյա այսպես ասած զարգացման ճանապարհը Facebook-ն է եւ օգնում է բոլորին հայտնի դառնալ եւ առաջ գնալ։ Նկատում եմ Facebook համանյա եւ փորձում եմ պայքարել, բայց չի ստացվում իհարկե, որովհետեւ չգիտեմ, շատ հետաքրքիր է լինում Facebook-ում իմ համար։ Կան մարդիկ, որոնք ասում են, որ դա լավ չէ, դա պետք չէ, ձեզ խանգարում է եւ այլն, բայց իմ համար ես այդպես չեմ մտածում։ Երբեմն ինձ մոտ եմ նկատում այդ մանյա։ Միացնում եմ Facebook-ը, թերթում վրա հոսը, կարդում, լայքում, շատ հավանելու դեպքում էլ կիսվում։ Facebook-ի նկարներն էլ ընտրում եմ մանրակրկիտ, հետո բարբերաբար մտնում էջը ստուգելու համար, ով է լայքել եւ ով մեկնաբանել։ Սոցցանցը ինքնին շատ լավն է, օգնում է անդադ տեղեկանալ, թե ինչ է կատարվում շուրջ բոլորը, ինչով է հետաքրքրված միջավայրդ ու ինչ է կարևոր բոլորի համար։ Բոլոր այս առավելությունները մի կողմ դնելով ինձ մոտ հարց է առաջանում. երբ ինձ ծանոթ ենք փնտրում կամ ցանկանում իմանալ ով է իրականում ինչ-որ մեկը, ում ենք դիմում։ Facebook-ը բաց ճակատով գլուխը բարձրացնում ու ինձ է պատասխանում։ Բայց լինել տվյալ դեպքում մի քիչ պարադոքսալ է, քանի որ ցանցի պատճառով մենք կորցրել ենք կյանքի գաղտնիությունը, ու մեր անձնական տվյալները հասանելի են դարձել եթե ոչ բոլորի, ապա շատերի համար որ հաստատ։ Խնդիրը օգնում է լուծել մի քանի կանոններ, որոնց հետևելով հնարավոր կլինի խուսափել ավելորդ հրապարակայնությունից։ Սովորաբար սկզբնական շրջանում անվտանգության մասին քիչ է գաղափարում են, շատ պրիմիտիվ բարձ պարոլներ են, ծածկագիր են ընտրում եւ հենց նոր տեսանք Հայաստանում ու չգիտեմ, իսկում նաեւ Արցախն է մտնում այդ ցանկի մեջ, մոտ 3-ից 7,000 չեմ հիշում հստակ, բայց դա հարաբերական թիվ է, պրոֆիլներ են ջարդել թուրքերը։ Պարզապես ծածկագիրը գոնե մի ամիսը մի անգամ պիտի փոխեք, ծածկագիրը չպիտի լինի պրիմիտիվ, փորձեք մի քիչ բարդ, չգիտեմ, ինչ-որ անտրամաբանական ինչ-որ ծածկագիր ստեղծեք, որ իրականում դժվար է բացելը։ Պետք չի տվել պահպանել
ծածկագիրը, որտեղ շատերը ավարում են ամեն անգամ ծածկագիրը գրեն մտնեն, տալիս են սախրանից ու արդեն ստեղից խնդիրները սկսում են։ Մեր կյանքի արդեն անբաժանելի ընկեր Facebook-ն այսօր 13 տարեկան է։ Կարճ ժամանակահատվածում նա կարողացել է գրավել մեր սրտերը ու դառնալ լիարժեք առօրյայի պարտադիր պայման։ Նրա շնորհիվ մենք շփվում ենք հեռավոր Իսպանիայում ու մոտակա փողոցում բնակվող բարեկամների հետ, մեկս մյուսին ուղարկում լիքը տվյալներ ու տեղեկանում, թե ինչ է կատարվում մարդկանց կյանքում, աշխարհում ու Արցախում։